Պարկասյուն այսօրվա համար։ Տիրոջ շնորհքով նորից մենք կանգնել ենք տիրոջ առաջ։ Այսօրվա խոսքը, որ ուզում եմ լսենք միասին, եւ Աստված տա, որ ինչքան հնարավոր ավելի յուրացնենք, որտեղ համոզված եմ, որ ինչ էլ որ մենք խոսում ենք, հետագայում ինչ-որ բաներ մոռանում ենք, բաց ենք թողում։ Խոսքը սրա մասին է, ազատության կատարյալ օրենք։ Շատ օրենքներ կան, որ ազատություն են ասում, բայց ազատության օրենքներ են կոչվում, ազատության կոչեր են, կանչեր են, բայց խոսքը կատարյալ օրենքի մասին է, ազատության կատարյալ օրենք։ Ուրեմն, մինչև որ նորից այս թեմային գամ, ուզում եմ որոշ հարցեր մշակություն դարձնենք, որ մենք մեզ վնաս չտանք։ Մարդը զուգահեռ պետք է Աստծո առաջ բարձրանա, ասենք թե կատարելության մեջ, թե ինֆորմացիայի մեջ, ասենք լսելու մեջ։ Նախ կատարելությունը, սրբությունը, փրկությունը գալիս է խոսքից, Աստծո խոսքից, որտեղ գրված է, եւ ոչ թե միայն գրված, այլ հենց մեզ էլ ապացուցված է, հավատքը լսելուց է, լսելն էլ Աստծո խոսքից։ Եթե խոսք չլինի, ինչ լսես, եթե չլսես, ինչին հավատաս, եթե հավատ չլինի, ինչով փրկվես։ Ուրեմն մենք պետք է ուշադիր լինենք լսելու մեջ, նաև ուշադիր լինենք աճելու մեջ, կատարելության մեջ։ Մտեր այսպիսի մի խոսք ասեց Հովանու ավետարան, չորդ գլխում ասեց, Աստված հոգի է, և Աստծուն պետք է երկրպագեն հոգով և ճշմարտությունով։ Ասենք հոգովը սա է հենց, իհարկե սրտանց, ամբողջ սրտով, ամբողջ հոգով և նաև ճշմարտությունով, այսինքն խոսքով տիրոջ։ Լինում են մարդիկ, որ ունեն որևէ մեկը, ունեն ճշմարտություն, բայց սրտանց չեն մոտենում Աստծուն, հոգով չեն, թեև շատ ինֆորմացիա ունեն, բայց որ նայում ես նրանց կյանքին, տեսնում ես նրանց նվիրվածությունը, նրանց Աստծուն մոտենալը սրտանց չէ, կատարյալ չի։ Մարդիկ երկան, որ սրտանց սիրում են Աստծուն, ուզում են նվիրվել, բայց ճշմարտություն չունեն, սխալ ինֆորմացիաներ ունեն, սխալ ինֆորմացիաներով են նվիրվում Աստծուն, թե սրտանց են, բայց սխալ ուղղությամբ են աճում։ Դրա համար Տեր ասաց հոգով և ճշմարտությունով։ Կուզեմ այս խոսքը մեզ շարժի, որ մենք առաջ գնանք։ Ուրեմն տիրոջ խոսքը կոչում է կատարյալ խոսք։ Եվ օրինակ Հակոբոսի առաջին գլուխ 22-ից կուզեմ կարդալ 25-ն էլ միասին, ասում է, բայց խոսքը անող եղեք և ոչ միայն լսողներ, որովհետև եթե մեկը միայն խոսքը լսող է և ոչ անող, նա նման է այն մարդու, որը, ասում է, պլշված նայում է հայլու մեջ իր իսկական երեսին, որովհետև նայելով տեսավ իրեն և անցավ, և շուտ մոռացավ, թե ինչպիսին էր։ Բայց նա, որ ազատության կատարյալ օրենքի մեջ աչքը գցած նայում է և նրանում մնում,
նա մոռացող լսող չի, այլ գործը կատարող է, նա իր կատարելով է երանելի է։ Հետաքրքիր է, չէ՞, խոսքը լսող եղեք և նաև կատարող եղեք, ոչ թե միայն լսող և ոչ կատարող։ Բնական է, կատարելը, կատարելու մասին զուր է, ասել, եթե չենք լսել, եթե չգիտենք ինչ կատարենք, ուրեմն խոսքը, ինֆորմացիան, տեղեկությունը միշտ առաջ է ընկնում, մենք լսում ենք և դրանից ելնելով է, որ կարող ենք կատարել կամ մերժել։ Բայց Հակոբոսը տիրոջ առաքյալը ասում է, եթե մեկը միայն լսում է և չի կատարում, նա իր անձը խաբում է, խաբում է, թե ես Աստծուն սիրում եմ, խաբում է, թե ես հավատում եմ, խաբում է, թե ես Աստծով հետ բաժինք ունենամ հավիտյան։ Սա Աստծո սիրուց է, որ այսօր Աստված այս խոսքը տալիս է, որ չլինի վերջին օրումը մենք նոր հանկարծ բացահայտենք, վայ, պակասություն ունենք։ Հիսուս Տերը 10 գույսերի առակը բերեց, ամբողջը չեմ ուզում հիշեցնել, բայց ինչ ասես, 10-ը կարելի ասել հավատացաններ կային, նրանք հասկացան, որ Տերը պետք է գա, ասում է 10-ը լամպեր վերցրեցին ճանապարհ գնալու, ընդհանրապես լույսին, ասում են, քո խոսքը ճրագ է, քո խոսքը լույս է, վերցեցին, ինչ որ ճանապարհ գնացին, ասում են, Տերը, որ մի քիչ ուշացավ, նրանք ննջեցին, 10-ն էլ, բացի որ արթնացան, ասում են, իմաստունն էին 5-ը նրանցից, 5-ն էլ իմաստուն չէին, անգամ Տերը ասում են, հիմար էին, նրանք իմաստունների իմաստունը ինչումն էր, նրանք ավել վառելիք էին վերցել իրենց հետ, հիմա յուղ կլնի, թե ինչ կլնի, կարևոր չի, տվյալ պահին ասում ավել յուղ, որտեղ տվյալ ժամանակներում լամպը յուղով էր, և ասում է հիմարներն ասեցին իմաստուններին, մեր լամպերը արդեն հանգչում են, ասենք բավական յուղ չունեն, որ շարունակեն ճանապարհը, տվեք մեզ ձեր յուղից։ Նրանք ասեցին, ոչ, գուցե մեզ և ձեզ էլ բավական չանի, ասենք սա է նշանակում, իմաստությունը նրանց աստեղ էլ երևաց, եթե տանք, գուցե երկուսս էլ ճամփին մնանք, չբավականացնի, բայց լավ է գոնե 5-ը հասնենք տեղ։ Եվ ինչ կատարվեց, աս գնացեք վաճառողներից առեք և նա գնացին և եկան, Տեր դուրը բաց արդեն ուշացել էին, չբացվեց դուրը նրանց առաջ, բայց նրանք այդ տեղն էլ գիտեին, գնացին վերջին բերեցին, ասենք նրանք ամեն տեղեկությունը ունեին, բայց ինչ որ պատճառներով չէին պատրաստվել ամբողջովին, կիսատ էին, դրա համար ասում եմ, մենք զուգահեռ հավասար պետք է բարձրանանք, թե տեղեկություն լսելու մեջ, թե աճի մեջ, աճելու, այսինքն կամ կատարելության մեջ գնալու մեջ, եթե ոչ, այդ պակասությունը վնաս կբերի։ Աստված ձեզ պահի, և հետաքրքիր է, այստեղ ինչ անվանեց Աստծո խոսքը, ազատության կատարյալ օրենք, թեև Աստծո օրենքը, որ կար Մոսեսի միջոցով, դրանք էլ կատարյալ էին, սուրբ էին, բայց այստեղ միայն օրենքի հետ կետերը նկատի չունեն, ընդհանրապես Աստծո խոսքի մասին է, Աստծո խոսքը, ինչպես ամեն ինչ իր օրենքը ունի, երկիրը, երկինքը, արևը, ջուրը, օրենքներ կան ամեն ինչ հետ կապված, Աստծո խոսքը կոչվում է ազատության կատարելություն, կատարյալ օրենք,
նույն գրքի 16-ից եմ կարդում 18-ն էլ միասին ասում եմ մի խափվեք իմ սիրելի եղբայրներ իհարկե նաև քույրեր ամեն բարի տուրք իմ լույսի օրիցը որի մեջ բնավ փոփոխում կամ դարձվածքի շուկ չկա ուսկան նաև 18-ը կարդամ կատարյալ պարգև հետաքրքիր է ոչ թե ամեն պարգև կարող է մարդն էլ մարդու պարգև տա նա այսինքն նվերն էլ տա եւ աստծուց էլ չլինի հեչ մարդուց է մարդ ինքն է որոշել բայց այստեղ շեշտում է ամեն կատարյալ եթե մարացնես են ժողովրդի ասած որ խուրդ ես խոսքը մարացնես ինչ է դառնում եթե ասում է ամեն կատարյալ պարգև աստծուց է լույսի հորիցը նշանակում է ոչ մի կատարյալ պարգև չկա որ աստծուց բացի որևէ մեկից լինի հրեշտակներից կամ մարդկանցից Չի ասում կատարյալ պարգևների մեծամասնությունը աստծուց է ասում է ամեն այն ամեն հատիկից սկսած սակայն լրացուցիչ ասում է որի մեջ դարձվածքի շուկ չկա աստծո պարգևի համար աստծո խոսքի համար ասում է դարձվածքի շուկ չունի գիտեք ոնց կատարյալ լույս է Այնպիսի մի բան չկա, որ ես լույսի համար շուկ ստեղծի։ Սակ օրինակ, լուսնի լույսը գցի արևի վրա, թեև արևից անդրադարձում է, արևը շուկ ստանա, այդպես բան չկա։ Արևը շուկ չունի, ստվեր չունի։ Աստված էլ ստվեր չունի։ Աստծո խոսքն էլ ստվեր չունի։ Ինչ որ մի կողմի վրա մի քիչ ավելի խավարոտ չի դարձվածքի շուկ չունի ասենք սա ինչ է նշանակում կատարելություն է աստծո խոսքը կատարյալ է Հովանու առաջին թղթի մեջ Հովանես առաքյալ ասում է սա է բարի լուրը ավետիքը որ նրանից լսեցին եւ պատմում ենք ձեզ թե աստված լույս է եւ ոչ մի խավար չկա նրանում օրինակ ես որքան խորանում եմ այս ճշմարտության մեջ ուրախություն է գալիս ինձ հլասո թեման թողնենք ու գանք օրինակ մարդու վրա ընկեր ունեն հա դու ընկեր ունես բայց ընկերդ փոփոխական է միթե ուրախացնի քեզ դրանով կատարյալ չէ քեզ հետ ամեն ժամանակ կարող է մի քայլ անել ու քեզ վնասել չես կարող ապավինել չես կարող վստահել շատերը հաճախակի լսում եք ես նրան վստահում էի բայց ոնց խափվեցի հա իհարկե աստված հնարավորություն է տալիս որ մարդն էլ կատարյալ լինի ես չեմ ասում ոչ մի ընկեր չկա վստահելի փառք աստծուն կան մարդիկ վստահելի սակայն անվստահելիները դրանք դառնություն են Եթե ընկերոջ անվստահել լինելը դառնություն կլինի կամ կնոջ կամ ամուսնու կամ երեխայի հարազատների որքան ավելի եթե հանկարծ աստված վստահելի չլիներ վայ մեզ պատկերացնում եք լույսը նրանում խավար բնավ չկա այսինքն նա չունի բնավ վատ բան ոչ դավաճանություն ոչ
Սենց ասած հիշողության կորուստ կամ ինչ որտեղ օգնության ձեռք է ուզում մեկնի եւ չի կարողանում կատարյալ է կատարյալ լույս է ամեն ինչում կատարյալ է լույսը միայն չի վերաբերվում նրա սենց ասած սրբությանը լույսը վերաբերվում է ամեն ինչին կարողության որ նա կարող է ամեն ինչ այդպեսի հարց չկա որ որի մեջ ինքնակար դանդաղի ու ասի չեմ կարող քեզ օգնել սուրբ է բայց չի կարող օգնել օրինակ այդպեսի բան չկա նա ամենա կարող է լույս է կատարյալ է ամեն ինչում նա կարողություն է լույս է նա սրբություն է լույս է նա իմաստություն է լույս է ասում է քո խոսքը լույս է Աստուն է ասում, որ ասեցի Տերը հնարավորություն է տալիս, որ մարդն էլ կատարյալ լինի. Երանի են մարդուն, որ կատարյալ ընկեր ունենա, հարազատ ունենա. Ասեմ, որ ուրիշ տեղեր ման չգակետ ընկերներին, այլ Աստծո խոսքի մեջ ման գակետ ընկերներին. Մատթեոսի 5:48-ում Տերը այսպիսի խոսք է ասում, կոչ է անում. Տերը ասում է իր աշակերտին. Արդ դու կատարյալ եղեք, ինչպես ձեր հայրը, որ երկնքում է կատարյալ։ Այսինքն սա ուղղակի դատարկ խոսքեր չեն, որ Տերը կամեցավ այդպես խոսի, չէ՞։ Այսինքն այս հնարավորությունը տալիս է, այս դուռը բացում է մարդու առաջ, որ կատարյալ լինի Աստծո նման։ Իհարկե, երբ մենք ասում ենք Աստծո նման, խոսքը վարքին է, նիստուկացին է այստեղ, Աստծո նման լինելը չի նշանակում դառնալ հավիտյանից մինչև հավիտյան, թե մենք հավիտյան կապրենք, բայց հավիտյանից չենք։ Ուրեմն կատարյալ եղեք գործերով, մտքով, հասկացողությունով, իմաստությունով, ինչպես որ ձեր հայրը կատարյալ է։ Հորը նմանվեք, հայր աստուն նմանվեք, աստված ձեզ օրհնի պահի։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ հնարավորություն տալիս է, այո, կատարյալ լինել, բայց ինչով, աստծո տված խոսքով։ Որ ասեցի, աստված կատարյալ է, աստծո խոսքն էլ է կատարյալ։ Ուշացում դարձրեք, ծրագրեր, խոսքեր, առաջնորդություններ, մարդիկ էլ ունեն։ Շատ պետություններ կան, որ օրենքներ ունեն, կանոններ ունեն, բայց մենք տեսնում ենք, դարերի մեջ ապացում է, սա իհարկե վիրավորական չի մարդկության համար, մենք ես ենք, ես կամ կանք։ Օրենքներ են դնում, օրենքներ են փոխում, փոփոխության ենթարկվում է ամեն տարի մարդկային դրածները։ Սա ինչ է վկայում, որ մարդը կատարյալ չէ, թեկուզ մի միլիոն մարդ միաբանվեն օրենք որոշելու, էլի կսխալվեն, հաստատուն օրենք չկա։ Բայց տիրոջ օրենքները հավիտյան հաստատուն են, հազարավոր տարիներ էլ անցնեն, ավետան ինչպես առաջին դարից մինչև այսօր, ոչ մի դարում պատին դեմ չի առնում, ամեն դարերում ավետանի խոսքը թարմ է, հնարավոր է կատարել, հնարավոր է պահել, միշտ կատարյալ է, չի հնանում, ոչ թե մենք ուզում ենք այդպես խոսել, այլ իրականության մեջ, եթե դրված են կանոններ, պատվիրաններ, պահանջներ, այդ պահանջները մշտական են մարդկության համար, մշտական են, ավելնորդություն չկա, ավելնորդ պատվիրաններ չկան, ավելնորդ գործեր չկան, և
սա ինչ է վկայում, որ կատարյալ է, ամեն դարում անցնող է, ոչ թե ինչ-որ մի երկու դար եկավ, մեկ էլ արդեն երրորդ դարում չի անցնում նրանց կրոնական պատվիրանքներն ու ավանդությունները. Դրա համար Աստծո խոսքը կատարյալ է նաև մեր փորձով, ոչ թե միայն վկայում են այս մարդիկ կամ հրեշտակները, օրինակ ասում է երկնային տարբեր էակներ կանչում էին գիշերցերիք, Սուրբ, Սուրբ, Սուրբ է ամենակարող Տերը. Եվ երկիրը լցված է նրա փառքով. Հռոմեացիների 11-ից եմ ուզում կարդալ, ուրեմն 33-րդ խոսքից մինչև 36-ը. Իհարկե զարմացած չեմ կարող Պողոսի տոնով կարդալ, բայց շատ զարմացած արտահայտություն ասում է, ով Աստծո մեծության և իմաստության և գիտության խորություն։ Ինչպես անքննելի են նրա դատաստաններ և անհասկանալի են նրա ճանապարհները, որովհետև ով իմացավ Տիրոջ միտքը կամ ով եղավ նրան խորհուրդ տվող, կամ ով նրան առաջուց մի բան տվեց, որ նրա հատուցումը հետո առն է նրանից։ Եվ ասում է, որովհետև նրանից, նրանով և դեպի նա է ամեն բան, փառք նրան հավիտյան ամեն։ Այսինքն շատ խորն է, շատ մեծ է նրա իմաստությունը, անգամ մարդկային միջոցներով անքննելի է, ոչ թե ընդհանրապես անհասանելի է, այո, ինչ-որ բան մեզ հասանելի է, որ մենք մտածում ենք, եթե Տերը պատվիրել է, ասենք օրինակ, մի գողացիր կամ հարգեք իրար, սիրեք իրար, այո, հասկանալի է, բայց դա ավելի խորը հետևանք ունի, քան որ մենք պատկերացնում ենք, որքան աճում ենք, այդքան իրավունք ավելի ենք տեսնում, արդարությունը ավելի ենք տեսնում, Տիրոջ թագավորությունն ենք տեսնում սրա մեջ։ Մարդիկ ասում են, սա ինչ օրենք է, Տեր ասում է, մի երեսիդ խփում են, մյուսը դեմ տուր, ու վախկոտ, վախկոտ խոսում են, չէ, ես չեմ ուզում ապաշխան, կան ինձ խփեն, ասենք վախն է նրանց խոսում, այդպես չի, որ ամեն օր հավատացյալներին սենց խփում են, նրանք էլ սենց են անում, սենց են անում, վայ խփողին, Տերը որ ասում է, մյուսը դեմ տուր, ասենք վրեժխնդրություն իմ, սա տես, ես դա քթից կբերեմ։ Ուրեմն զանը Աստծո իմաստության և գիտության, մեծության խորունկություն։ Վերջում ես ուզում եմ մեկ հատված էլ կարդալ, Սամոս 118-ի առաջին երկրորդ խոսքը կարդամ, ինչ ասում, մեզ է ասում, բոլոր ազգերին է ասում, օրհնեցեք Տիրոջը, ով ամեն ազգեր, որ ասեցի, Հիսուսը բոլոր ազգերի Տերն է, գովեցեք նրան, ով ամեն ժողովուրդներ, որովհետև նրա ողորմությունը զորավոր է մեզ վրա, և Տիրոջ ճշմարտությունը հավիտյան է։ Ուշացում դարձում եք, ժամանակավոր չի Տիրոջ ճշմարտությունը, հավիտենական է։ Ասենք մարդկային օրենքները ժամանակավոր են, որտև կատարյալ չեն, Աստծո խոսքը կատարյալ է։ Եվ մենք պետք է հուսանք այդ խոսքին, մենք ես մեզ պապական ավանդություն, եղբոր ասաց, տատիկի ասաց, պապիկի ասաց, ենթադրություններ, ժամերով մի տեղ խոսում ենք, ես խոսում եմ Աստծո խոսքից, նրանք պապական ասասներից ու ենթադրություններից, ենթադրությունները կարող են խաբել, ենթադրությունները կարծիքներ են, որոնք հնարավոր է սխալ դուրս գան,
Բայց Աստծո խոսքի մեջ կարծիք չկա, հաստատուն է։ Եվ անգամ այնքան հաստատուն, որ ասում է հավիտյան կմնա։ Տիրոջ ճշմարտությունը հավիտյան մնացող է, այդպիսի խոսք չկա։ Շատ տեսակ ճշմարտություններ կան մարդկային, ազգային, օրենքներ, կանոններ, ասում է սա է ճշմարտությունը, ճիշտը սա է, ճիշտը նա է, բայց ամեն ճշտերը ունեն ստվեր, ինչպես որ սկզբից ասեցի, ունեն շուկ, ունեն պակասություն, կատարյալ չեն, անցողիկ են։ Մի ճշմարտություն կա, տիրոջ ճշմարտությունը, որ կոչվում է ազատության կատարյալ օրենք։ Եթե ուզում ես կատարյալ ազատվել, այդ արա։ Մի մարդ եկավ իր դժվարությունների համար հետը սկիսվեց, իր վկայությամբ տարի կեսից ավել է, որ ինքը այդ դժվարությունների մեջ է, այդ ճնշումների տակ է, և ինչ-որ տեղ մարդկանց հետ կապված նաև։ Պատմեց, ասի գնա, սենց, արա ու սենց ասա։ Պակը նի հետը զգաս, ասի գնա, դու ասա ես աղոտ կանեմ, եթե ես համոզված եմ, որ պետք է հաջողվի, որ դու ազատվես, եթե չէ, ես վաղը քեզ հետ կգամ։ Գնաց անմիջապես կար ժամանակում ետ եկավ, ասաց, 5 րոպեում ես ազատվել եմ այդ ամեն բարդություններից։ Ոդա տիրոջ խոսքի լույսով է արվում, աստվածաշնչով է ասվել, տիրոջ իմաստությունով է ասվել, մարդկային չէ։ Կարող են մենք վերցնել մի գիրք, իմաստության գիրք, իմաստություններ, իմաստասերները գրել են, և ինչ ենք անում այդ գիրքը կարդալով, ուզում ենք ապահովենք մեր քայլերը, մեր ժամերը, ժամանակները, այսինքն փորձանքի չգանք մեր կյանքի մեջ։ Հնարավոր, այո, շատ իմաստուն մարդ է եղել, 100 բանում քեզ օգտակար եղավ, բայց 101-երդում նրա խորհուրդը չանցնի։ Բայց Աստծո խորհուրդները 100-ից 100 են, 1000-ից 1000 են, միլիոնից միլիոն են։ Բաց թողում չի լինում, շեղում չի լինում, դրա համար հավիտյան է։ Ոչ մի կրթություն քեզ չի կարող տանել կատարելության, բայց տիրոջ կրթությունը քեզ տանում է կատարելության։ Ուշացում դարձրեք Կողոսացիների 1:29-ում այսպիսի, կամ 28-ից կարդամ ավելի, փառքի հույս է անվանում տիրոջը և ասում է, որին մենք քարոզում ենք, ամեն մարդու խրատելով, ամեն մարդու սովորեցնելով, ամեն իմաստությունով, որ ամեն մարդու կատարյալ կանգնեցնեն Քրիստոս Հիսուսը, որի համար աշխատում եմ, Պողոս առաքելն ասում է, ճիգ եմ թափում նրա ներգործության չափով, որ ինձանում ներգործում է իր զորությունով։ Բայց այստեղ եթե ուշացում դարձեցիք, այս աշխատանքով, Քրիստոսի թեմայով, Քրիստոսի խոսքերով, ասում է, խրատում ենք, աշխատում ենք, ուղում ենք, նպատակը, որ ամեն մարդու կատարյալ կանգնեցնենք Հիսուս Քրիստոսի առաջին, անգամ Քրիստոսի ձեռքերի մեջ, նրանում, նրա անձում, ասինքն ցանկացած գիտություն վերցրեք, չեք կարող մարդուն դարձնել կատարյալ նրանով, ոչ մի կրթությունով մարդը կատարյալ չի դառնում, բայց Քրիստոսի կրթությունով, որ մարդը կատարյալ կանգնի, Եփեսացիներում էլ ասում է, որպեսզի Տերը աշխատանք է տանում իր համենայն դեպս գործ արած, որպեսզի ձեզ սուրբ
ամբից անարատ կանգնեցն է իր առաջին։ Կամ հայտության գրքում ասում է, սրա վրա ոչ ոք ոչինչ չավելացնե և չպակասեցնե, խոստանում է պատիժներ ավելացնողի և պակասեցնողի վրա, սակայն հարցը սրանում է, ինչու է ասում մի ավելացեք, մի պակասեցրեք, որովհետև կատարյալ է այդ խոսքը, պակաս տեղ չի թողել, որ դու ավելացնես կամ որև է մեկը աշխարում ավելացնի կամ պակասեցնի, ասե ավել նորդ էր, իշպես որ Հռոմի պապը հայտարարել է, մենք փոփոխություն պետք է մտցնենք շատ խոսքերի մեջ, օրինակ հայրմերի մեջ, իբր իմաստուն է, այստեղ գրված է, որ մեզ մի տանիր փորձության, բայց Աստված բարի է, փորձության չի տանում, ուրեմն մենք այս հատվածը պետք է փոխենք, ոչ թե մեզ մի տանիր փորձության, այլ գրենք, մի թող ընկնենք փորձության մեջ. Հիսուսին է ուզում ուղի, գիտես, Հռոմի պապա, կարծես Հիսուսը սխալ է ասել, սխալ արտահայտություն, մի տանիր մեզ փորձության, Աստված բարի է, Հակոբոս ասում է, Աստված չար բանով չի փորձում, ոչ էլ մեկին փորձում է, բայց մարդ եթե ուշացում դարձնի, հայրմերի փորձությունը ամեն տեղ չի, որ նույն խոսքը նույն իմաստը ունի, տեղեր կա ջուր, շարգում է խմելու ջուր, տեղեր կա Սուրբ Հոգու համար էր ասում ջուր, տեղեր կա ասում ջրերը ժողովուրդներն են, ազգերն են, պետք է տեքստին նայես այդ խոսքն ինչ է նշանակում, հայրմերի փորձությունը նշանակում է պատիժ, և մեզ պատժի մի տանիր, պատժավայր մի տանիր, մեզ մի հանձնիր պատժի, վերևում ասում են, ներիր մեր մեղքերը, իշպես մենք ենք ներում մեր չէ պարտապարքեր պարտապանին, ու մեզ փորձության մի տանիր, ասինք եթե մի մարդ կգտնվի, որի մեղքերն թողություն չի լինի, նա պատժիտ վայր է գնալու, ներիր և որպես ներված ազատիր մեզ փորձությունից, եթե ոչ մարդը չի ազատվի փորձությունից, փորձանքից, խոսք այստեղ փորձանքի պատիժի մասին է, իսկ Հակոբոսի ասածը, ասում է, եթե մեկը փորձության մեջ է, չասի Աստծուն փորձում, որտեղ Աստված չար բանով չի փորձում, ոչ էլ որևէ մեկին փորձում է, բայց ամեն մարդ փորձում է իր բուն ցանկություններից, և հետո ասում է, ցանկությունները, շնության ցանկություն, գողության ցանկություն, հպարտության ցանկություն և այլ և այլ, այսինքն Հակոբոսի ասած փորձությունը մեղքի մեջ ընկնելն է, իսկ Հիսուսի ասած փորձությունը պատժավայր ընկնելու մեջ է, և Հռոմի պապն ուզում է ուղել Հիսուսին, գիտեք, խելոքի մեկը, Աստված ձեզ օրհնի, բայց վերջում ուզում սրա վրա կանգնել, ամեն մարդու կատարյալ կանգնեցնենք Աստծո առաջին, Պողոսնաց Կողոսացիների 1:28-ում, ամեն մարդու կատարյալ կանգնեցնենք Աստծո առաջին, այսինքն բոլորիս ձեզ, մեզ, բոլորիս հնարավորությունը տրված կատարելության մեջ գնալ, և նպատակը սա է, կատարյալ լինենք, և իհարկե, ասում է, Եփեսացիների 4:1, Քրիստոսի պատկերի պես, տերս կատարյալ եղեք, ինչպես ձեր հայրը կատարյալ է, եթե մենք միայն ինֆորմացիա ենք հավաքում, տեղեկություններ Աստվածաշնչից, Աստծո օրենքներից, բայց կատարելության մեջ չենք գնում, սա վտանգավոր է, իմաստ չունի, Հակոբոս ասաց, նման է մի մարդու, որ հայլում ես նայեց, տեսավ իրեն մոռացավ, այսինքն նայեց իմ ասեց, խառնա է, մեքենայի վրա գործը մարե, մի քանի մուրել կսվելա, հերեսիս,
Եվալ, եվալ, ես կեղտոտա, նայցի հայլուն, բայց այդ հայլին նոգու չտվեց, այսինքն, որտեղ ես չեն ազանձեցի հայլու ցույց տվածին։ Հայլին աստծո խոսքն է, մեզ ցույց է տալիս, մենք ինչպիսին ենք, մեր ցանկությունների հետևից ա գնացել մեր սրտերը, ոչ թե խոսքի, Հիսուսի խոսքի։ Տերը ձեզ պահի, Տերը մեծ ողորմություն արի, դուք պատկերացնում եք, որ Աստված ձեզ հատուկ մարդ է ընտրել, բարձր, բարձրագույն կրթության, կատարյալ մարդ լինելու, որտեվ երկնքի քաղաքացիները այդպես պետք են, այդպիսին պետք է լինեն։ Թե շատերը չեն նազանվում, բայց դա Աստծո կամքը չի, մեր կամքն է, եթե չենք նազանվում։ Աստված չի որոշես, մեկը գնա կորուստ են, մեկը դու կատարյալ լինի։ Ուրեմն աղոտ կանենք, խոստովանենք Տիրոջը, որ շատ տեղեր մենք խախտել ենք, ազատության կատարյալ օրենքով չենք գնացել, այսինքն ազատություն է բերում այս Տիրոջ խոսքը։ Եթե Աստծո խոսքը կատարյալ չլինի, ինչպես կարող ես ոչ կատարյալ կրթությունով մարդուն կատարյալ սարքել։ Կատարյալ խոսք է, դրա համար կատարյալ կրթություն կարող է տալ և կատարյալ վիճակ ստեղծել։ Աստված ձեզ օրհնի, աղոթք անենք։